Մենք տեսնում ենք, չէ, թե ինչ կատաղի վայրագությամբ է Նիկոլ Փաշինյանը կարչել իշխանությունից։ Մենք տեսնում ենք այն տերորը, որ հիմա արվում է Գյումրիում, որ իրանց սարիկին անցկացնեն։ Այս մարդը հասկանում է, որ դրված է այն կոպիտ բառը, նականու դրված է իր կյանքը, որովհետև ինքը շատ լավ գիտի։ Ես նաև ձեր հարցումները, հա, Vox Populi-ները վկայակոչելով եմ ասում, եւ ես եմ, հա, փողոցում ամեն օր ինձ մոտենում են հարյուրավոր մարդիկ, եւ այն ատելությունը, որ կա այս զույգի նրա, ի դեպ առաջի տեղում կինն է, ինքը երկրորդ Ավելի տեղում է, բարձր է հա, Աննա Հակոբյանի նկատմամբ։ Աննա Հակոբյանի սա դժոխային, սա ես չգիտեմ, լյուցիֆերական նզովյալ ատելություն է, որ կա այս զույգի հանդեպ, որ օրը ինքը կորցրեց իշխանություն, իմ եւ ձեր նման մարդիկ, որ չեն ուզում, որ իրանց հոշոտեն, չեն կարողանալու այս հասարակության, այս ժողովրդի ձեռքից սրանց փրկել, որովհետեւ սրանց պիտի պաշտպանել ու պիտի բերել, չթողնել, չհանձնել հոշոտման, որ սրանք պիտի նստեն հայկական Նյուրենբերգում